Բայց ձեզ, ուզում եմ մի հատ բոլորի շնորհակալություն հայտնեմ այսօր գալու ներկայանալու համար, շոգոր էր, հա, երկար էր, ուզում եմ նաև մեր Barcamp-ի կազմակերպիչներին շնորհակալություն հայտնեմ այս հիանալի միջոցառումը կազմակերպելու համար, ու այսօր քննարկելու ենք Հայաստանում համարյա թե չքննարկվող ու շատ հետաքրքիր, հա, թեմա, ռաստ ծրագրավորման լեզուն. Մինչ սկսելը, մի փոքր պատմեմ իմ մասին. Ես Միքայելն եմ, ավագ դպրոցի աշակերտ եմ 17 տարեկան, հիմնականում աշխատում եմ open source ծրագրերի վրա, այս տարբեր open source ծրագրեր եմ ստեղծում, ժամանակին աշխատել եմ նաև Zinuron-ում որպես ծրագրային ինժիներ, և մոտ 2 տարի է աշխատում եմ իմ սեփական պրոյեկտի վրա, անունը կոչվում է Polygon, աշխատում եմ հիմնականում Rust-ով, Go-ով և TypeScript-ով, ինչ ենք քննարկելու մենք այս workshop-ի ընթացքում, սկսած Rust-ի պատմությունից, մենք այտենց նայելու ենք, տեսնելու ենք, թե ովքեր են օգտագործում այս Rust ծրագրավորման լեզուն, նաև ոչ տերմինոլոգիա ես կբացատրեմ, ու արդեն հենց միանգամից կխորասուզվենք Rust-ի ուսումնասիրությունների մեջ, հա? Ինչ է Rust-ը? Rust-ը static տիպավորմամբ սիստեմային ծրագրավորման լեզու է, որը որ մեզ օգնում է կանխել և հեռացնել գրեթե բոլոր սխալները մեր տրադիցիոն ծրագրերի միջից։ Այս էկրանին main ֆունկցիանը պատկերված, ստեղից է ամեն ինչը սկսում, ու էկրանի վրա տպվում է Hello World, ինչպես նաև ուրիշ ծրագրավորման լեզուներ, հա։ Արագ փաստեր Rust-ի մասին, Rust-ը ստեղծվել է 2006 թվականին Graydon Hori կողմից, որ ժամանակին աշխատում էր Mozilla Foundation-ում, ու ինչի է ստեղծվել, հա, ժամանակին ուրեմն Mozilla browser-ի մեջ կային որոշակի խնդիրներ, որոնք կախված էին հենց C-ից ու C++-ից, ու դրանք լուծել փաստացի հնարավոր չէր, ու սրա պատճառով Graydon Hori-ը որոշեց, որ մեզ պետք է մի հատ նոր լեզու, որ բոլոր հիշողության հետ կապված սխալները կլուծի։ 2009 թվականին առաջին անգամ աջակցվեց Mozilla Foundation-ի կողմից, և 2010 թվականին սկսեց օգտագործվել Mozilla-ի սերվո պարարել զուգահեռ բրաուզերային շարչի մեջ։ Ըստ Stack Overflow-ի տվյալների, Rust-ը 2016-ից մինչև 2021 թվականը եղել է ծրագրավորողների ամենասիրված լեզուն։ Հեսա, Rust-ը ամենավերևումը, սա բայց չի նշանակում, որ ինքը ամենապահանջվածն է եղել, հա, պահանջվածության առումով Rust-ը գտնվում է մեջտեղներում, մեջտեղի մասերն է զբաղացնում, ու իմ կարծիքով սա նորմալ է, որովհետև նախորդ տարի սա այս ցուցանիշը 7% էր ընդամենը, ու Rust-ը նենց լեզու է, որ ինքը ստեղծված է կոնկրետ խնդիրներ լուծելու համար, հա, իմ կարծիքով այս ցուցանիշը կաճի հետագայում, և ինչի որոշեցի հենց Rust-ի մասին խոսել, հա, այսօր, Հայաստանում սենց Google Trends-ի տվյալներով ամենա հենց շատ օգտագործվող ծրագրավորման լեզուները Python-ն է, JavaScript-ը, C++-ը, նաև Java-ն։ Այստեղ այս վերջերում կարող եք նկատել, էլի, որ JavaScript-ը առաջին տեղերում է, C-ն դրանից հետո, Python-ը ու Java-ն մեկ-մեկ իրար հանդիպում են, բայց Rust-ը այսպես ուղիղ գծով գնում է, էլի, գոյություն չունի ընդհանրապես։ Ու ինչի, որովհետև ինչ եմ ուզում այս workshop-ը ձեզ ներկայացնել, հա, առաջին հերթին Rust-ը շատ նոր շուկա է, հա, Rust-ի առաջին վերսիան դուրս է եկել ընդամենը մի քանի տարի առաջ, ու սա հայերի հնարավորությունն է շուտ մտնել մի հատ շուկա, որը որ դեռ զարգանում է։ Այսինքն, կստեղծվեն ավելի նոր, ավելի հետաքրքիր աշխատատեղեր, մենք որպես մասնագետներ կկարողանանք աճել, ու նաև մեր ներդրումը ունենանք շուկայի մեջ։ Ովքեր են օգտագործում Rust-ը, տարբեր շատ կայացած կամպանիաներ Rust-ը այս վերջերս սկսել են օգտագործել իրենց կարևոր սերվիսների համար, ինչպիսին են օրինակի համար Amazon-ը, Mozilla-ն, Figma-ն, Dropbox-ը, նաև Facebook-ն այս վերջերս սկսել օգտագործել, ու հիմա մի հատ շատ հասարակ տերմինոլոգիայի արանքով անցնեմ, հա, compiled և interpreted լեզուներ, ու ինչն է սրանց միջի տարբերությունը, ուրեմն
Ենթադրենք մենք կոդ ենք գրում Rust-ով ու այդ մեր Rust-ի կոդը մեր համակարգչին բնականաբար միանգամից հասկանալի չի։ Դրա համար մենք ծրագրավորողները ստեղծել են հատուկ գործիքներ, որին դուք կարող եք անել compiler-ներ, որոնք կվերածեն այդ մեր կոդը այնպիսի մի ֆայլի, որը որ հասկանալի կլինի մեր համակարգչի կողմից։ Իսկ interpreted լեզուների դեպքում այս տեսանը մի քիչ ուրիշ է։ Պատկերացեք, մենք էլի կոդ ենք գրում ուղղակի TypeScript-ով ու այս անգամ փոխանակ մենք ստանանք մի ֆայլ, այդ մեր կոդը կարդաց մա տողարտող ու թարգմանվում է տողարտող։ Էսա իրական շատ ռեսուրս տատար է ու աշխատ ծրագրի աշխատանքի ժամանակ շատ կարող է դանդաղեցնի։ Առաջին պատճառը, որ աշխատում է հենց մեր ծրագիրը, երկրորդ պատճառը այն է, որ աշխատում է հենց garbage collector-ը կողքից։ Memory allocation-ի մասին հիմա կուզենայի խոսեի ու memory allocation-ը ովքեր որ ծանոթ չեն, դա այն process-ն է, թե ոնց է համակարգիչը հիշողություն հատկացնում մեր ծրագրերի աշխատանքի համար, հա։ Երբ որ խոսքը գնում է memory allocation-ի մասին, մենք պետք է պատկերացնենք միանգամից երկու ստրուկտուրա մեր հիշողության մեջ՝ stack-ը եւ heap-ը։ Stack-ը իր չափով շատ սահմանափակ է, բայց դրա չնայած դրան ավելի արագ է, քան թե heap-ը։ Իսկ heap-ը ավելի մեծ է։ Ու հիմա կարող է հարցնեք, stack-ում ինչ փոփոխականներ են պահվում, հա։ Stack-ում պահում են պրիմիտիվներ, այդ պրիմիտիվները թվային արժեքներ կարող լինեն ճշմարիտ կամ ոչ ճշմարիտ, կարող են նաև լինել array-ներ, այսինքն այնպիսի փոփոխականներ, որոնց չափը կոմպիլացիայի շրջանում հայտնի է։ Այս փոփոխականները պահվում են stack-ի մեջ նախատեսված հատուկ stack frame-երում, իսկ stack frame-երը պատկերացեք տենց դատարկ թերթեր են, որոնք ստեղծվում են մեր ֆունկցիա, մեր նոր ֆունկցիա կանչելու ժամանակ, հա։ Այսինքն, ինչքան ինֆորմացիա կա այդ ֆունկցիայի մեջ, գրվում է այդ թերթի վրա, եւ երբ որ մենք նոր ֆունկցիա ենք կանչում, մի հատ նոր թերթ ենք վերցնում, այդ ինֆորմացիան գրում ենք մի հատ ուրիշ թերթի վրա։ Նաեւ կարող է stack overflow error-ի մասին լսած լինեք, այն էլ այն պատճառով է կատարվում, որ stack-ի չափը կանցնում ենք, հա, այսինքն էլ տեղ չի լինում գրելու։ Լավ, բայց հիմա heap-ում ի՞նչն է պահվում, ի՞նչ արժեքներ են պահվում։ Heap-ում պահվում են այնպիսի արժեքներ, որոնք մեր ծրագրի աշխատանքի ժամանակ կարող են ենթարկվել փոփոխությունների, հա, իր չափային առումներով։ Ու Rust-ում heap-ում allocate լինող փոփոխականներից ամենահասարակը դա string-ն է, բայց հա string-ն է, ու հենց Rust-ի դոկումենտացիայից երևում է, որ a UTF encoded growable string, այսինքն այս մեր string-ը կարող է փոփոխվի, կամ աճի, կամ փոքրացնենք, եւ դեն շարունակ։ Նաև մի հատ հետաքրքիր բան ասեմ, եթե Rust-ի compiler-ը նկատի, որ դուք անիմաստ heap-ում memory allocation եք անում, ինքը ձեզ դրա մասին նախապես կզգուշացնի։ Ու sense ծրագրավորման լեզուները sense կարող ենք բաժանենք 3 տիպերի, հա, այն լեզուները, որոնք որ մեզ տալիս են համարա 0 control, բայց մեզ ինչքան հնարավոր է շատ ապահով են պահում, դրանից են օրինակ TypeScript-ը, Python-ը, տենց Perl-ը, որով ես այդքան էլ չեմ օգտվել, հետո գալիս են տենց մեջտեղում գտնվողները, դրանք Go-ն են, Java-ն են, այսինքն իրանք մեզ որոշ չափով control տալիս են եւ որոշ չափով սահմանափակում են նաեւ այդ control-ը, ու կան են հերոս լեզուները, հա, որ մեզ այստենց անսահմանափակ կոնտրոլ են տալիս ու մեզ ոչ մի պատասխանատվության չեն ենթարկում։ Ու ինչքան գիտենք, այս սրա պատճառով, ինչքան ես գիտեմ համենայն դեպս, մեծ կոնտրոլից գալիս է մեծ կոնտրոլի հետ գալիս է մեծ պատասխանատվություն, իսկ մեծ պատասխանատվության հետ գալիս է նաև մեծ գլխացավեր, որը որ ոչ մեկին պետք չի։ Ու Rust-ի առաջին նպատակը, հա, սենց ասեմ, հենց այս գլխացավերի վերացումն է։ Rust-ը մեզ տալիս է, բայց այսինքն Rust-ը մեզ տալիս է թե հիշողության ապահովություն եւ տալիս է մեզ ինչքան հնարավոր է շատ control։ Rust-ը ինքը ոնց որ չի ուզում ձեզ ներկայացնի մի հատ նոր լեզու, այլ ուզում է ձեզ տա ընդհանեն abstraction-ներ, որ դուք կարողանաք ձեր ծրագրերը ապահով ստեղծեք։ Ապահով եւ արագ ամենակարևորը։ Սրա հետ մեկտեղ Rust-ը ունի շատ տարբեր պրակտիկ կիրառման տեղեր, օրինակի համար data science-ը, որ մենք գրում ենք Python-ով, ինչ որ ծանր աշխատանք պետք է անենք, կարող ենք այդ ծանր աշխատանքի ֆունկցիան ընդհանրապես փոխանակենք Rust-ով, ու այդ Rust-ի կոդը FFI միջոցով կանչենք Python-ում, ու մեր կոդը շատ կարագան է, նաև Rust-ը կարող ենք օգտագործել kernel-ների եւ օպերացիոն համակարգների ստեղծման համար, ասեմ ավելին, այս վերջերս մի հատ team-ը հավաքել
հավաքվել անունը կոչվում է Redox իրանք Rust-ով մի հատ օպերացիոն համակարգ են գրում ավիշուտ կերնել դե machine learning-ի համար էլ օգտագործում կրիպտոգրաֆիա եւ blockchain solidity smart contract-ներ դրանց համար էլ օգտագործվում հիմա տեղադրումը եթե ուզենակ ինքնը տեղադրել այս հղումը ստեղ կա ու այս իմաստով Rust-ը շատ հեշտ է հա ընդհանրեն իրանց website-ից մի հատ bash script են copy անում մեր terminal-ի մեջ եւ աշխատացնում ենք ու աշխատացնելու երկրորդ փուլում մեզ միած sense հարց է տալու ուզում ենք մենք սովորական ինստալյացիայով գնանք թե ուզում ենք ինչ որ մեր գործիքա կազմը փոփոխենք ժամանակի մեծ մասը պետքա որ առաջինը մեզ հերիքի իսկ եթե չհերիքի մենք միշտ կարող ենք օգտագործել մի հատ գործիք որի մասին ես հիմա կխոսամ այդ ինստալյացիայից հետո sense արդեն Rust-ի compiler-ը cargo-ն այդ բոլոր գործիքա կազմը գալիս է ու եկեք ծանոթանանք Rust-ի կոմպոնենտների հետ հա առաջին կոմպոնենտը, որ տենց միանգամից նստում է մեր համակարգչի վրա, դա Rust App-ն է, Rust App-ն էլ հաշվեք Rust-ի native component manager-ն է։ Այսինքն, եթե մենք ուզում ենք ինչ-որ գործիք օգտագործենք, որը որ մեր համակարգչի վրա գոյություն չունի, Rust App-ի միջոցով մենք կարող ենք այդ գործիքը նստացնենք, հա։ Հաշվեք, ոնց որ NPM-ը լինի, ուղղակի լեզվի համար։ Cargo-ն էլ դա Rust-ի package manager-ն է, եթե այդտեղ մարդ կա, որ աշխատել է Node.js-ի հետ, կարծում եմ ծանոթ կլինեք NPM-ի հետ։ Նաև էս Cargo-ն մեզ օգնում է դոկումենտացիա ստեղծել մեր կոդի համար, նաև այս փորձել գտնել այն package-ները, որոնք որ մեզ պետք են, ու clipping-ն դա հենց Rust-ի linter-ն է, ինքը մեզ օգնում ավելի գեղեցիկ եւ ավելի պրագմատիկ կոդ գրել Rust-ով։ Եթե օրինակի համար ծրագրավորողը այդքան էլ փորձառու չի, հա, ենթադրենք browser-ային ծրագրերից ասում են, արի, պետքա գրես C-ով ծրագրեր, ինքը մինիմում այդ առաջին 10 տողից սկսած մի 10 մի 4 հատ սխալ կանի, էլի։ Իսկ clipping-ն այդպես ոնց որ գործիքա, որ հուշարար է, էլի։ Ձեզ ասում է ոնց պետքա ճիշտ գրեք, ու Rust-ին հենց Rust-ի compiler-ն է, բայց հիմնականում ծրագրավորողները օգտագործում են Cargo-ն, որովհետև Cargo-ն այդպես ավելի շատ հնարավորություններ ունի։ Ստենց Cargo New Playground B-ն ընդհանրապես ասում է, որ մենք ուզում ենք Cargo-ով ստեղծել մի հատ նոր պրոյեկտ, որը որ կլինի standalone ծրագիր։ Եթե ուզենանք ստեղծենք գրադարան ենթադրենք, ստեղ կգրենք lib։ Այս playground-ը մեր պրոյեկտի անունն է։ Ես անձամբ օգտագործում եմ Visual Studio Code Rust Analyzer extension-ի հետ մեկտեղ, ու հիմա, հոպ, եկեք ծանոթանանք այն հիմքերին, հա, Rust-ի։ Ահա։ Ստեղ իմ համակարգիչը չի։ Որ մենք ստեղծում ենք, որ մենք Cargo-ով ստեղծում ենք մի հատ նոր պրոյեկտ, այս դարակները ու ֆայլերն են, հա, ստեղծվելու։ Cargo.toml-ը համարեք մեր package JSON-ն է, git ignore-ը ինքն է ավտոմատ ստեղծում ու src-ի մեջ մենք պահում ենք մեր բոլոր Rust-ի ֆայլերը։ Փոփոխականներ եւ տիպային համակարգ, հա։ Փոփոխականներ եւ տիպային համակարգ։ Rust-ը նման է ուրիշ լեզուներին, հա, ուրիշ լեզուներից ինքը որոշ բաներ վերցրել է ու կատարել է գործել, հա։ Սովորական փոփոխական ստեղծելու համար մենք օգտվում ենք let syntax-ից, հա։ Let մեր փոփոխականի անունը հավասար է ու մեր արժեքը արդեն։ Առաջին տողի վրա հիմա կարող է հարցնեք, այդ U32-ը ինչ է նշանակում։ Այդ U32-ը ընդհանրեն տիպային անոտացիա է, հա, որը մեր compiler-ը պետք է հասկանա։ Մենք ընդ էլ ինչ ենք անում, մենք ասում ենք, որ այս մեր 1 թիվ ընդհանրապես 32 բիթանոց դրական թիվ է լինելու, հա։ Նաև եթե մենք ստեղ այս երկրորդ տողի վրա կոնկրետ չասենք, թե ինչ տիպի ենք ուզում, որ մեր թվային արժեքը լինի, Rust-ի compiler-ը ավտոմատ որոշելու է, որ ինքը i32-ս է, այսինքն կամ դրական, կամ բացասական 32 բիթանոց թիվ։ Նաև նկատեք, այստեղ println-ից եմ ես օգտվել,
Print-LN-ը դա ֆունկցիա չի, դա մակրոյ է ռաստում, որը որ ծրագրի ծրագրի կոմպիլացիայի շրջանում տենց ոնց որ բացվում է, էլի մետա ծրագրավորման հետ ովքեր են ծանոթ։ Հա։ Տենց բացվում է ու որպեսզի ձեզ ցույց տամ թե ինչպիսի տեսք է ընդունում, հա, դա։ Այստեղ մտնում ենք ուղակի play.rustlang.org, այսա հաշվենք այս խաղահրապարակն է, հա, Rust-ի։ Ու տարսենք expand macros, այս expand macros-ը ինչ անելու, բացելու է այդ մեր բոլոր մակրոները ու իրանց իրական տեսքով է, հա, մեզ տալու։ Այսինքն մեր այս println-ը վերածվում է այս sense մի հատ ֆունկցիայի։ Այս ինչի համար է ստեղծված, այս ստեղծված է նրա համար, որպեսզի մեր կոդը պահենք ավելի մաքուր, և ավելի հասկանալի լինի, հա, ուրիշների համար, նաև duplication-ից անկախ մնանք։ Այս բոլոր փոփոխականները, այստեղ մեծ մասը փոփոխականների մեծ մասը, ինչպես նկատեցիք, չեն օգտագործվում։ Այն երկուսը, որ ես կուզենայի մատնանշեի, այս նախավերջինն է, ոն վերջինը։ Երբ որ մեր փոփոխականը սկսում է այսպես ներքևի գծիկով, compiler-ը մեզ չի զգուշացնելու, որ այս մեր փոփոխականը չի օգտագործվել, հա։ Այսինքն ասում ենք, ոնց որ compiler հանգիստ, մենք գիտենք ինչ ենք անում։ Իսկ եթե այստեղ այտենց ներքևի գծիկով չի սկսում, compiler-ը մեզ անպայման կզգուշացնի, որ մենք ունենք չօգտագործված փոփոխական, որը որ պետքա հեռացվի։ Structure-ը ու trait-երը օբյեկտային օրիենտացիայով ծրագրավորման մեջ ունենք class-եր ու interface-եր, ու սրանք Rust-ում իրական նման են, բայց trait-երը interface-երից ավելի հզոր են։ Հեսա կասեմ ինչի։ Trait ենք միած ստեղծում person անունով, ու speaker-ը ընդունում է միած self արժեք, self-ը հենց այդ մեջ struct-ն է լինելու։ Ու նամակը heap-ում allocate եղած string ու վերադարձնելու է մեզ string, հա, սովորական։ Այստեղ մի հատ էլ struct ունենք Միքայել, այդ sense էլ կարող ենք թողնենք իրական, ոչ մի constructor invocation պետք չի մեզ, հա։ Ու երբ որ ուզենում ենք այս մեր interface-ը implement անենք, հա, հեսա կասեմ, implement անենք մեր struct-ի համար, ուղղակի օգտվում ենք impl ու այդ trait-ի անունը մեր struct-ի համար։ Ու այսպես ինչ որ պետք է անում ենք, էլի մեջը, հա, խնդրեմ։ Ինչ ցայերում որ ինքը հիփում allocate-ը դա։ Նրանց ցայերում որ դոկումենտացիայի մեջ նշած է, էլի որ ինքը հեսա սպասեք ցույց տամ։ Մերսի հարցի համար։ docs.rust.std։ Այս Rust-ի ստանդարտ գրադարանի դոկումենտացիայի website-ն է։ String I smes as մեկնա պետք։ Այստեղ հեսա ինքը նշում է, որ հեսա UTF encoded global string, այսինքն իր չափը ծրագրի աշխատանքի ժամանակ կարող է փոփոխվի։ Հասկանալի է այդքանը, հա։ Այդ ատրիբուտով ինքը բանի փոխալակեցինում։ Հա, եթե ասենք, եթե օրինակի համար մենք ստեղծում ենք smart pointer-ներ, հա, Rust-ում, այդ smart pointer-ի եղած միջի արժեքը արդեն ավտոմատ գնալու է heap։ Էդ էլ կարամ ասեմ, հա։ Հա, ու ինչի են այս trait-երը ավելի հզոր interface-երից։ Տեսեք, ինչքան ես գիտեմ, այտենց օբյեկտային օրիենտացիայով ծրագրավորման լեզու չկա, որ եթե մենք ինչ-որ մի հատ interface implement անենք, մի հատ էլ ուրիշ interface անվճար ստանանք դրա հետ։ Rust-ը այտենց հնարավորություն ունի, հա, մի հատ interface այտենց ստեղծել, այդ trait-ի անունը from-ա կոչվում, ու մի հատ եկեք ձեզ օրինակ ցույց տամ, որ ավելի լավ հասկանանք, հա։ Իվարքյան։ Այ, ես չէր։ Ես կնայեք էլի, որ sense syntax highlighting չկա, ուղղակի իմ համակարգչի մեջ չի էս ամեն ինչը կատարվում։ Ինչ ենք արել մենք հետեւյալ կոդում, հա։
ստեղծել ենք մի հատ class, անունը city այդ class-ի ու city-ն ունի անուն։ Անունը հիպում allocate եղած string-ը, population-ն էլ 32 բիթանոց դրական թիվ։ Այս impl display for city-ն որ կա, այս մի հատ հատուկ trait է ասում, որ մեզ հնարավորություն է տալիս փոփոխականը տպել մեր էկրանի վրա, հա։ Եթե օրինակի համար այս interface-ը չլիներ, մենք city-ն այսպես հանգիստ չենք կարողանա տպել։ Պետք է օգտագործենք մի հատ այսպես բան, formatting բանա կոչվում։ Ու պետք է մի հատ էլ derive macro օգտագործենք։ Ու այս ժամանակ մեր structure-ը ներկայացվելու է այսպես փագագծերով, այլ ոչ թե այն ֆորմատով, որով որ մենք ուզում ենք, էլի ինքը ներկայանար։ Ստեղ ինչ եմ արել, ստեղծել եմ մի հատ slice, որը կպարունակի իր մեջ 3 հատ element, ու որ ասում եմ Rust-ի trait-երը ավելի հզոր են, սա վերաբերվում է այս city get into-ին, հա։ Այս city-ն, որ սովորական տեքստային արժեք է, ինքը stack-ում allocate լինում, բայց երբ որ մենք այս into-ն տալիս ենք, Rust-ը այնքան խելացի է, Rust-ի compiler-ը այնքան խելացի է, հա, որ ինքը ջոկում է։ Այս վերևը մենք ասել ենք, որ string ենք ուզում սա սարքի, ու ինքը ավտոմատ է դա convert-անում դեպի string։ Error-ների կառավարում, սխալների կառավարում, ինչա կատարված հետևյալ կոդի մեջ, օգտվել ենք Rust-ի matcher-ներով, կարդում ենք մի հատ cargo.toml file, ու եթե ամեն ինչը լավ է վերջանում, այսինքն file-ը գոյություն ունի, մենք ինքը մեզ կվերադարձի byte-երի ինչ որ հերթականություն, ու մենք կտպենք ընդամենը այդ byte-երի երկարությունը։ Եթե ինչ որ սխալ եղավեց, file-ը չգտնվեց, մենք ուղղակի panic ենք անում, ու այդտեղից էլ մեր կոդը չի աշխատում։ Այս մի ձև է մեր error-ները կառավարելու։ Նաև երկրորդ ձևը որ կա, այդ կարենք օգտվենք մենք if let-ի syntax-ից, հա։ Այստեղ ասում ենք, եթե մեր կոդը, հա, եթե այս մեր ֆունկցիան ավարտվել է հաջող, մեզ պետք է մենակ այդ հաջողի արժեքը։ Դու տուր մեզ այդ հաջողի արժեքը, մենք այս բլոկի մեջ դրա արդեն ինչ որոշենք կանենք։ Ու կա նաև ոչ այդքան էլ խոր տրվող ձևը error-ների կառավարման, այդ ընդհանրապես unwrap օգտագործելն է։ Այս դեպքում ֆունկցիան կարող է ընդհանրապես մեր ծրագիրը փչացնի, հա, panic-ի պատճառով ամբողջ ծրագիրը անջատվի։ Հիմա խոսեմ ownership-ի եւ borrowing-ի մասին։ Այս Rust-ի այն հիմքում ընկած կոնցեպտներից մեկն է, որը որ Rust-ին հնարավորություն է տալիս բոլոր այդ հիշողության հետ կապված սխալները բռնել, հա։ Ownership-ը ունի 3 կանոն։ Ամեն արժեք նշանակվում է մի հատ փոփոխականի, եւ այդ մի փոփոխականը ունի մի սեփականատեր։ Կոդի աշխատանքի ժամանակ կարող է լինի ընդհանրապես մի սեփականատեր մեր արժեքի համար, եւ երբ որ մեր ֆունկցիան ավարտվում է, սկոպից դուրս ենք գալիս, այդ արժեքը ավտոմատ վերանում է։ Եկեք դիտարկենք մի հատ օրինակ, հա։ Ենթադրենք Տիգրանը ու Անահիտը լավ ընկերներ են, ու Տիգրանը ուզում է փոխանցի մի հատ կոնֆետ Անահիտին։ Տիգրանը, դե գիտենք, հիմիկվա սեփականատերն է այդ կոնֆետի, ու երբ որ փոխանցում է այս կոնֆետը Անահիտին, բոլոր իրավունքները, հա, սեփականատիրության փոխանցվում են Անահիտին։ Այ Անահիտը այդ կոնֆետի հետ ինչ ուզի կարող է անի։ Էլ Տիգրանի մոտ չի այդ արժեքը, հա։ Եթե կոդով փորձենք սա արտահայտել, կունենանք հետևյալը. կստեղծենք մի հատ candy փոփոխական, այդ candy-ն կնշանակենք Տիգրանին, եւ Տիգրանը, երբ որ ուզում էր տալ արդեն Անահիտին, մենք կնշանակենք ուղղակի այդ արժեքը արդեն Անահիտին, հա։ Եթե մենք ուզենայինք ասենք այս Քենդին համ Տիգրանին համ Անահիտին նշանակենք, այս մեր compiler-ը մեզ ուղղակի չեր թողնի, որ մենք սենց սխալ կատարենք։ Որովհետև փաստացի մենք հնարավորություն ենք տալիս երկու սեփականատիրոջ արժեքները փոփոխելու, ու այդ փոփոխությունը մենք չգիտենք երբ է կատարվելու։ Խնդրեմ։ Փաստացի ես նշանակում եմ, որ ոչ մի արժեք չի կարող ունենա երկու հատ տարբեր pointer։ Այո, այո։ Այդ սեփականատիրը բառից փոքր է։ Հա, հա։ Այսինքն դու չես կարող ունենաս երկու հատ բառի նույն բանը, pointer-ը դեպի նույն object-ը, ոնց որ կարող JavaScript։ Հեսա կասեմ։
այդ գայսը արդեն պարտքերի վերցնելը, հա, բորոուինգի կոնսեպտն արդեն գալիս։ Ու այդ ժամանակ ենթադրենք Տիգրանը ունի մի ատել ընկեր, անունը Գարեգին, հա, ու ժամանակավորապես ուզմատա Անահիտին, որ Անահիտը այդ կոնֆետը օգտագործի ու հետո ուզմատա Գարեգինին։ Այս ժամանակ գործում է երկու կանոն։ Մենք ինչքան ուզենք կարող ենք ունենանք չփոփոխվող pointer-ներ, հա, սենց ասեմ, բայց մենք կարող ենք ունենանք միայն մեկ փոփոխվող pointer, միայն մեկ փոփոխվող reference, հա։ Այս հետևյալ կոդում մի հատ էլ function it եմ ավելացրել, ու այս function it-ը ընդունում է մի հատ argument, որը որ կլինի փոփոխվող pointer, փոփոխվող reference դեպի candy-ն։ Փոփոխվող ասելով ինչ ենք ասում։ Փոփոխվող ասելով, այսինքն այդ reference-ը ձեզ հնարավորություն է տալիս այդ արժեքի միջինը փոփոխել։ Ու մենք, քանի որ ես մեր մոտ mutable reference-ը, ես մեր candy մնացածից հանում ենք ընդհանրապես մեկ։ Ու երբ որ Տիգրանի ունեցած կոնֆետը, հա, փոխանցում ենք Անահիտին, Անահիտը օգտվում է այդ կոնֆետից ու մի հատ գնում է։ Այս ստորակետից հետո արդեն այդ ownership-ը վերադարձվում է նորից այս մեր հիմնական scope-ին, ու մենք նորից այդ փոխանցում ենք Գարեգինին, Գարեգինն էլ է մի հատ հանում, ուստեղ իրական մի հատ սխալ եմ արել, ու վերջում լինելու է մի հատ 8 արժեք, հա, մեր մոտ կոնֆետի մեջ մնացած։ Այսա ինչի համար է արված։ Հա, Լեվոր փոխանցեցինք Անահիտին, pointer-ը տալիս ենք Անահիտին, հետո Անահիտինը չիննու pointer-ը, որ ինքը տա Գարեգինին։ Անահիտին արդեն լրիվ ուրիշ արժեք է։ Հիմա տալիս ենք Անահիտին, այսինքն pointer-ը Անահիտով է որոշվում, ճիշտ է։ Pointer-ը, հա, Անահիտով է որոշվում։ Չէ, ստեղ կներեք, ստեղ տեսեք, ստեղ փոփոխվող reference եմ տվել ես, բայց իրան ոչ մի արժեք չեմ վերադարձրել։ Այս մեր փոփոխվող reference-ը մինչև հիմա Տիգրանինն է։ Տիգրանի կոնֆետն է, հա։ Տիգրանը պարտքով տվեց Անահիտին ու հետո տվեց Գարեգինին։ Այսինքն իրականում take-ի մեջ գրվում է reference-ը Տիգրանին, ուղղակի Անահիտը գործողություն է։ Հա, Անահիտը ընդհանրապես գործողությունն է անում։ Այդ հանդուն ինքը փոփոխականը գրվում է Տիգրանի անունը։ Հա, իրական ոչ մի բան չի վերադարձնելու, զուտ ուղղակի պատկերացման համար եմ, էլի սենց նշանակել իրանց արժեքներ։ Ու ինչի համար եմ, ինչի համար է այս կոնցեպտը ստեղծվել, ստեղծվել է մեր null pointer exception-ների պատճառով, seg fault-երի պատճառով, այն հաճախ հանդիպող սխալների պատճառով է, հա, այս կոնցեպտը ստեղծվել։ Օրինակի համար գոն, որը սենց բանես չունի, հա, ասենց երաշխիքներ չունի հիշողության ապահովության հետ կախված, մեզ թողնում է, որ մենք անհետեցություններ անենք։ Այստեղ ստեղծել ենք null pointer դեպի x, ու այդ null pointer-ին մենք ուզում ենք նշանակենք փաստորեն արժեք։ Այսա աշխատանքի ժամանակ անհետեցություն է դառնալու ու չի աշխատելու։ Մեզ ընդհանրապես runtime-ը panic-ով է պատասխանելու։ Իսկ Rust-ում null հասկացությունը գոյություն չունի։ Rust-ում գոյություն ունեն օպցիոնալ արժեքներ, ու այդ օպցիոնալ արժեքների օպցիոնալ արժեքները մենք կարող ենք ներկայացնել այս option in-ով, հա, որը որ կընդունի մի հատ generic argument, ու այդ generic argument-ը կվերադարձվի այս sum-ով։ Նաև none-ն, այսինքն none-ը համեմատ է հավասարան null-ի, հա։ Եկեք մի հատ օրինակ նայենք։ Այստեղ վերցնում ենք երկու argument, x, y, y ու վերադարձնում ենք օպցիոնալ մի հատ թիվ։ Եթե մեր y-ը հավասար է 0-ի, մենք վերադարձում ենք null փաստորեն, ու եթե 0-ի հավասար չի, մենք վերադարձում ենք ինչ որ արժեք, որը որ null-ի հավասար չի։ Rust-ը այս սրա միջոցով է, հա, կարող null-երից խուսափել։ Ու մենք կարող ենք նաև օգտվենք matcher-ներով, հա, ինչպես նաև error-ների ժամանակ, այնպես էլ այս օպցիոնալ արժեքների ժամանակ, ուղղակի վերցնում ենք այս sum-ը մեզ վերադարձնելու է ինչ որ արժեք, հենց իր անունից էլ է երևում, ու իսկ եթե նանա, արդեն մենք համապատասխան գործողություն ենք անելու դրա պատճառով։ Օդում կախված pointer-ների մասին, հա,
ես ձեզ ասացի, որ Rust-ը մեզ չի թողնում, որպեսզի մենք սխալ կոդ գրենք, հա, բայց ոնց է, ես հիմա այս կոդը Rust-ով եմ գրել։ Այս կոդը Rust-ով գրվել է ամենակեն պատճառով, որ ստեղ կա այս unsafe block-ը, հա, այս unsafe block-ը մեր compiler-ին ասում է, քեզ ժամանակավորապես ես անջատում եմ այս կետից մինչև այս կետը, ու ես գիտեմ, էլի, փաստորեն, ես ինչ եմ անում։ Ստեղ ինչ է լինում, փաստորեն ստեղծում ենք մի հատ արժեք, վերցնում ենք այդ արժեքի pointer-ը, ու այդ արժեքը վերացնում ենք, բայց pointer-ը մեր մինչև հիմա գոյություն ունի, ու եթե մենք հիմա փորձենք այդ pointer-ից արժեքը վերցնել, մեր մոտ կստեղծվի undefined behavior, ու այս undefined behavior-ը նես չի, որ ամեն սիստեմի վրա նույնն է, հա, կարող է տարբեր լինի։ Կոնկրետ, որ ես այս կոդը աշխատացրել եմ, իմ մոտ տվել էր 0, պատասխան տենց 0 տպեց էկրանին, ու իսկ երբ որ հատուկ մի հատ գործիք կա, անունը կոչվում է Miri, հենց Rust-ի թիմն է ստեղծում, երբ որ դրանով եմ աշխատացնում, այս undefined behavior pointer to was dereferenced after this allocation got freed, մեզ այս նամակն է տալու ինքը։ Հիմա կուզենայի ստեղծենք, մի հատ տերմինալում աշխատող նոթեր հավաքելու ծրագիր, հա, ես սենց կուզենա էլ, ես կոդը սենց հենց տեղում գրեի, ուղղակի հնարավորություն չկա իմ համակարգչից օգտվել։ Փաստացի մենք ինչ ենք ուզում ստեղծել, ուզում ենք ստեղծել մի հատ key value database-ը, որը իր մեջ կպահի, ենթադրենք, մեր նոթի վերնագիրը և մեր նոթերի պարունակությունը, հա, այս առաջին տողի վրա մենք ստեղծում ենք մի հատ փոփոխվող արժեք, անունը database-ն է, ու ինքը ընդամենը hash map-ա լինելու։ Հա, լավ ասենց, ստեղ ուղակի մեր տենց օգնության հրահանգն է, հա, ու մենք այստեղից սկսում ենք անվերջ loop, ստեղ while true-ի փոխարեն Rust-ը մեզ առաջարկում է մի հատ sense syntactic sugar, հա, որից մենք կարող ենք օգտվել, ու մենք ուզում ենք սկզբից կարդալ մեր օգտատիրոջ տված արժեքը, հա, ու ինչ ենք ուզում անել, կամ ուզում ենք ավելացնել, կամ ուզում ենք ջնջել, կամ էլ ուզում ենք տեսնել, թե ինչ է գրված մեր նոթերի մեջ, դրա համար ստեղծում ենք մի հատ ina այս հետևյալ հրահանգներով, հա, այդ դրանից հետո կարող ենք ստեղծել մի հատ ֆունկցիա, որը որ կընդունի մի հատ արգումենտ որպես իր նամակը, այդ նամակը մենք տպելու ենք հենց որ այդ input ֆունկցիան կանչվի, կստեղծենք մի հատ փոփոխվող բուֆերային արժեք, որը որ կնշանակվի այն ժամանակ, երբ որ մենք մեր std-ին-ից մեր հիմիկվա տողը կարդանք։ Այստեղ նկատեք, որ փոփոխվող pointer եմ, հա, փոխանցել ես այս ֆունկցիային, ինքը փորձելու է այս մեր buff-ը, որ կա, այդ նոր արժեքը, հա, նշանակի իրան, ու նաև նկատեք, որ return չկա այս ֆունկցիայի մեջ, ես return չեմ դրել, Rust-ում սենց է, էլի, սովորաբար, երբ որ կետ ստորակետ չենք դնում, Rust-ը ավտոմատ մտածում է, որ մենք ուզում ենք այդ արժեքը վերադարձնենք, ու երբ որ, հա, իսկ այդ underscore-ը որ կար, այդ նշանակում է, որ մենք variable define չենք անում։ Չէ, variable-ը define անում ենք փաստացի, բայց compiler-ը մեզ դրա մասին, դրա չօգտագործվելու մասին ոչ մի բան չի ասում, էլի։ Սպասեք, ձեզ օրինակ բերեմ, հա։ Իսկ միխանիպես, պիտանում են underscore-ը ինքը բանա, կը ուզում ես, որ ես գործողություն արա, բայց variable-ը ինձ պետք։ Հա։ Assign-ը արա memory allocation-ը, հա, հա։ Ես այդ եթե sense փորձեմ, էսա, ասմա, որ ստեղ ունենք չօգտագործված փոփոխական, կանք վերասնենք, մեզ պետք չի։
Հիմա ստեղ կա մի հատ from trait, հա, այդ from trait-ը գալիս է հենց Rust-ի ստանդարտ գրադարանից ու ինքը այս from trait-ը ինչ անում։ Ասում է, եթե ես ունեմ ինչ որ տիպի արժեք, ու ես ուզում եմ այդ իմ արժեքը փոխակերպեմ, սարքեմ ինչ որ մի հատ ուրիշ արժեք, ես օգտվում եմ այս from trait-ից, հա։ Այսինքն, եթե մենք օրինակի համար ուզում ենք տեքստային մեր արժեքից ստանանք մեր այս ինամի հրահանգներից մեկը, մենք ուղղակի սենց ենք անում cmd from ու այս մեր input-ը ստանալուց հետո ինքը ավտոմատ արդեն convert-ը անում դեպի մեր ինամը, հա, ստեղծած։ Ստեղել արդեն pattern matching-ով եմ օգտվել, այսինքն եթե set-ա ուզում ենք set լինի հրահանգը, եթե get ու այտենց շարունակ։ Նաև ստեղ ուզում եմ նկատեք, որ կան procedural macro-ներ, SL են, սրանքեր են compilation-ի շրջանում ոնց որ բացվելու, ու փոխարենը մենք անենք այսքանը, որը մեկ-մեկ պետք է գալիս էլի ձեռքով անել, մենք կարող ենք ընդհանրապես օգտվել այս Rust-ի տրամադրած derive macro-ներից։ Ստեղ այս debug macro-ն ինքը մեզ debugging-ի հետ է օգնելու, partial EQ-ն ասելու է, որ մենք կարողանալու ենք մեր ինամները ստուգել, իրար հավասար են, հավասար չեն, մեծ են, մեծ չեն, նաև դասավորել, նաև իրանց կարողանալու ենք դասավորենք, ու Rust-ում կա նաև unit test-երի հնարավորություն, հա, հենց լեզվի հետ է գալիս, ուղղակի այստեղ ստեղ CFG տեստը որ կա, ստեղծում ենք մի հատ մոդուլ, այդ մոդուլի մեջ լինելու են մեր տեստերը։ Հիմա այս որպես ստեղծենք մի հատ unit test, ստեղ ուղակի annotate ենք անելու մեր ֆունկցիան այս test procedural macro-ով, ու assert equals-ի միջոցով ստուգելու ենք արդյոք բոլոր մեր տեստերը, հա, հաջող են ավարտվում։ Ստեղ CMD set-ը օրինակ հավասարա լինելու այս սրան, հա, սովորական CMD from set-ից, որովհետև մենք ստեղ ինչքան ոնց ցույց տվեցի, սահմանել ենք, հա, որ մենք սպասում ենք compiler-ից, որ ինքը կվերածի այս մեր փոփոխականը դեպի ինամի։ Ու երբ որ արդեն մեր ծրագիրը աշխատում է, մենք կարող ենք ստուգել, էլի, որ հրահանգն ենք մենք բռնել։ Այդ հրահանգը կարող է լինի կամ set-ը, կամ del-ը, ու կամ էլ get-ը։ Ստեղ ուղակի նորից վերցնում ենք մեր օկտատիրոջից տրամադրված input-ը, մեր hashmap-ի մեջ մի հատ նոր արժեք ենք ստեղծում, ստեղ ջնջելու ժամանակ օգտվում ենք այս remove-ից, ու այս remove-ը ըստ դոկումենտացիայի ընդունում է մի հատ pointer, հա, սենց ասեմ, դեպի այդ մեր արժեքը։ Հիմա եթե ես մտնեմ ստեղ, hash, այս մեր hash map-ը, որ մանգամ, այս ենց, այսը, այս մեր արժեքը վերցնելու է մի հատ բան, pointer դեպի մեր ուզած փոփոխականը, հա, ստեղ դոկումենտացիայի մեջ այդ բոլոր հնարավոր դեպքերը նշված են լինելու։ Այսքանը, եթե ինչ-որ հարցեր ունեք, կպատասխանեմ։ Հա, խնդրեմ։ Այդ մակրոները դեկորատորներն են։ Դեկորատորները run-time-ի ժամանակ են աշխատում, որովհետև սրանք դեկորատորներին այդքան էլ ծանոթ չեմ, ու այս procedural macro-ները, որ կան, իրանք մեր compilation-ի շրջանում բացվում են, ու մեր սահմանած այդ ֆունկցիան տենց ձևափոխում են, էլի, հաշվեք։ Ինչ աշխատում ձևափոխում են, այսինքն ֆունկցիան ուրիշ ձևա աշխատում, թե ինքը ուղղակի ոնց որ ոնց ասեմ, կա ինչ-որ բարդ ֆունկցիոնալ ֆունկցիա, կարճ դեկորատորով իրան կանչում է, որտեղ print line-ի դեպքում դուք մոտավորապես ինչ անում եք։
կարող եք նաև փոփոխեք, օրինակ մի հատ framework կա, հա, HTTP տենց API-ներ ստեղծելու համար, անունը կոչվում է Rocket, իրանք տենց decorator են ստեղծել, հա, որպեսի request-ի ու response-ի այդ argument-ները փաստացի inject անեն մեր ֆունկցիաների մեջ։ Օրինակ Nest.js-ը նմանատիպ principle-ը օգտագործում օգտագործելով decorator-ները։ Ու decorator-ը ստարի նույն request response-ի համար, ինքը compile-ի ժամանակ ոնց որ metadata-ը ապահում ինչ որ մի տեղ, հա, լրիվ բուն կոդից առանձին metadata-ը ապահում, ու այդ ֆունկցիան կանչելուց այդ metadata-ի source-ից կարդում է տվյալ ֆունկցիան ինչ պետք է փոխանցի, փոխանցում է։ Բայց փաստացի ինքը ֆունկցիան ոչ մի ձև չի փոխում, էլի ֆունկցիան ոնց։ Հա, այսինքն այդ ձեր ասածը runtime-ի ժամանակ է, հա, կատարվում։ Հա, իսկ էսա compile time-ի ժամանակ է կատարվում, հենց մեր ծրագիրը հավաքվում է։ Չէ, այդ runtime-ի ու compile-ի կոմբինացիա, որ կոմբինացիայի ժամանակ ինքը source-ը միտեղ գրում է, թե որ ֆունկցիան ինչ պետք է փոխանցի, runtime-ի ժամանակ փոխանցում է։ Բայց իմ հարցը հետևյալն էր, ինքը ոնց որ ֆունկցիայի կարճ գրելա ձևա, թե բացի դրանից ուրիշ գործողություն էլ է։ Կարող ենք ասենք, որ տենց էլ է, այդ էլ կարող եք անեք, բայց եթե ֆունկցիա կաշկելա ձևը, այդ դեպքում իր իմաստը որն է, եթե կարելի է իրան ուրիշ ֆունկցիա։ Հա, լավ հարց եք տալիս, իր իմաստը նրանում է, որ ասենք հենց Rust-ի compiler-ի մեջ այս from trait-երը որ կան, չէ, մենք կարող ենք ձև սահմանենք, որ այս trait-երը մեր մակրոների միջոցով ավտոմատ implement լինեն։ Տենց, այսինքն որ մենք անիմաստ տենց 40-տոյ 50-տոյ կոդ չգրենք։ Բայց կարելի է անել նաև wrapper ֆունկցիա։ Դե էսա հաշվեք հենց wrapper ֆունկցիա է, էլի։ Ուղղակի ուրիշ տերմին ունի, հա։ Հա, մակրոյա, C++-ում էլ մակրոներ կան, ինչքան գիտեմ։ Անալոգային է C++-ի ստեղ մակրոն։ Նման են, արդյոք տենց նույնն են, չեմ կարող ասեմ։ Իսկ մոտը պրոստը մի քիչ կոնցեպտների բան դեկորատոր, այդ կոդ data structure, data structure-ը, որը որ դուբան ասամ, իսկ ստեղ խոսք գնում է ինչ ֆունդամենտների մասի, data structure։ Ինչ չէ, ինքը structure pattern-ը, չէ։ Pattern-ը, հա, իսկ ստեղ իսկ նա pattern-ների մասին չի։ Եթե դու կասկով դեկորատոր գրես ու աշխատի, բայց բան չի։ Ուրիշ, հա, կոնցեպտ։ Շնորհակալություն։ Ես հասկանում եմ, որ ինքը կլասիկ object oriented programming չի, բայց այդ դեպքում եթե պայմանական trait-երի inheritance-ը պետք է, այդ դեպքում ո՞նց է արվում։ Այդ ժամանակ կարող ենք այսպես անենք։ Ենթադրենք ունենք մի հատ trait, հա։ Trait X, Y, Z ենթադրենք։ Աստեղ էլ ունենք մի հատ ուրիշ trait։ Սրանք էլ ABC-ա ու ինչքան հասկանում եմ, դուք ուզում եք այս ABC-ն X, Y, Z-ով extend անեք։ Թե փոս կամ ասենք ինչ-որ երկրորդը այդ երկուսով։ Հա, այսպես է կարող ուղղակի վերջակետն եք դնում X, Y, Z ու արդեն ձեր իմպլեմենտացիան աստեղ գրում եք։ Իսկ Rust-ը ինչ-որ պարադիգմա իրանց առաջարկում է, թե վերցնում է, չգիտեմ, ներկա IT պարադիգմաները ու իմպլեմենտ անում իրանց, կամ քեզ թույլ է տալ այդ պարադիգմաներով կոմպոզիցիա սարքես, էլի։ Որտեղ նույնն է JavaScript-ը, ես ճանաչում եմ նա շատ ցիրում, ինքը քեզ թույլ է տալի վերցնես տարբեր պարադիգմաներ, քո կոմպոզիցիան սարքես, բայց ոնեք JavaScript-ը իրապես պարադիգման չի առաջարկում։ Հա, բայց ոնեք հետաքրքիր է, կա արդյոք ինչ-որ պարադիգմա, որ Rust-ն առաջարկում, որտեղ ոնեք ինքը Rust-ը ownership-ի բորո։ Ես դրա մասի մտածում եմ, ասենք, չի ճիշտ պարզ պարադիգմա կա թե չէ, թե շուտ է։ Rust-ը իրականում չի փորձում, հա, պարադիգմ ստեղծել, ինքը փորձում է մեր հիմի առաջարկել։ Այսինքն ինքը քեստուրը դա ինքը հիմնականը ֆունկցիոնալ ու պրոցեդուրը պրոգրամ է, չէ՞։ Բայց կա ինչ-որ ուրիշ պարադիգմա, որ ինքն է առաջարկում, որ մենք նաև դու ինձով կարաս ենք բան գրել։ Այո, չգիտեմ։ Հաստատ չեմ կարող ասեմ, հա, խնդրեմ։ Իսկ concurrency-ն ո՞նց ապահովում thread-ները։ Concurrency-ն հենց ownership-ի ու borrowing-ի concept-ն է ապահովում, հա։ Այսինքն, եթե փորձենք մի հատ փոփոխականը տանք տարբեր thread-երին, առանց հատուկ միջոցների, ինքը ուղղակի compiler-ը կհրաժարվի կոմպիլացիա անել ծրագիրը։ Իսկ ինքը սովորական thread-ները, օրինակ ոնց որ Python-ի մեջ, թե Go-ից կամ Elixir-ից։ Չէ, սովորական thread-ը Go-ին ինչքան գիտեմ ավելի շատ է օպտիմիզացված։ Հա, այնտեղ ինչպես ակազմակերպ կամ error handling-ը, ես գիտեմ, որ իրանք exception-ները support չեն անում։ Error handling-ը հեսա ցույց տամ։
Դենց ուրիշ լեզուն եմ, դե try catch կա, ստեղ մի քիչ ուրիշ է, ստեղ օգտվում ենք pattern matching-ով։ Պատկերացրեք, ֆունկցիան աշխատում է, բայց ու ձեզ վերադարձում է մի հատ in-ամ արժեք, հա։ Այդ in-ամ արժեքը իրանից ինչա ներկայացնում, մի հատ okay արժեք, okay, որ ինքը իր մեջ ինչ որ ուրիշ արժեք կպարունակի ու error։ Callback-ի է նման, բայց ինքը իհարկե callback չի։ Ստեղ մի հատ file-ա կարդում ու վերադարձում է result։ Այդ տիպը result-ն է, էլի։ Այստեղ okay մեջ այդ ձեր ուզած արժեքն է պահպանվելու, եթե ասենք սխալ է լինելու ինչ որ բան, այդ սխալը կարող է panic-ի միջոցով, դե panic խոր չի տրվում ընդհանրապես, ուղղակի այստեղ panic-ի միջոցով ծրագիրը կանգնացնեք։ Այստեղ ուրիշ ձև էլ կա, հա, երբ որ ուզում եք արհամարեք ձեր սխալները, ու այդ panic-ա լինելու փաստացի ձեր ծրագիրը, այս unwrap-ի ժամանակ ինքը մենք ասում ենք իրան, մենք թքած ունենք փաստորեն error-ի մասին, մեզ դուր մենակ okay-ի արժեքը։ Այդ ժամանակ, երբ որ գիտենք, էլի։ Իսկ եթե ես ինչ-որ միջանկյալ ֆունկցիայից կոլում եմ, բայց այդ միջանկյալ ֆունկցիան իրան handle չեմ այն, իր handle-ը transfer-ը այդ միջանկյալ ֆունկցիայի caller-ին, թե ինքը պարտավորա դեր handle-ը։ Բանը ա ֆունկցիան անկան չդապեմ, բենց են, եթե ցեն handle չարավ, անա պետք։ Չէ, չէ, դուք պետքա միշտ պետքա կառավարեք, էլի ձեր սխալները։ Եթե unwrap-ով օգտվեք, հա ձեր ասածն է լինելու։ Unwrap-ով ինքը տենց ներքև դեպի գնալու է ու բացվելու է սխալը։ Ուրիշ սխալներ։ Հա, ուրիշ հարցեր։ Մի երկու հարց մեկի մեջ, սկզբից որ ասցի Rust-ը ոնց որ ստեղծել են, նկատառումից որ C++-ում ինչ որ memory-ի հետ խնդիրներ կային, դա միջև 11-րդ ստանդարտն է, չէ՞, C++ 11-ը։ Հա, ես C++-ից ճիշտ ասած այդքան փորձ չունեմ, հազիվ եմ Hello World գրում C++-ով։ Հա, արդյոք հետագա ստանդարտները տենց հնարավորություն չեն տվել այդ memory-ի խնդիրները լուծելու C++-ի։ Հա, չեմ կարող ասեմ, բայց կարամ ասեմ են, որ Rust-ը ինքը ստանդարտ չի, հա, ինքը հենց միանգամից լեզու է։ Այսինքն C++-ը C-ն ինչքան գիտեմ, տարբեր compiler-ներ ունեն, հա, GCC, G++, դրանցով են օգտվում մարդիկ ու տարբեր compiler-ների օգտագործման ժամանակ փաստացի ինչ-որ ուրիշ output է, հա, մեզ գալիս։ Rust-ում տենց չի։ Մի հատ եթե ապելացնեմ, այդ կարաս մանրամասնել այդ Mozilla-ի ունեցած ինչ խնդիրներ կոնկրետ ունեն։ Հա, եթե գտնեմ, վայ թե CSS-ի parsing-ի հետ էլ այդ կախված։ Ինչ։ Կարծում եմ ռենդերն է իրաց։ Այս CSS-ի ռենդերինգի խնդիրն էր ոնց որ։ Այդ սովենջինի բան է, որտե՞ղ GPU-ի մակարդակը պրոզեշն է։ Հեսա տեսնեմ, եթե կարողանամ գտնեմ ավելի լավ։ Bugzilla-ը մեր այդ սխալը առաջին անգամը տենց ու տարիներով բացեր մնացել էլի, պատկերացրեք մի 6 տարի C-ի խնդիրների պատճառով ոնց որ թե տենց գոյություն ուներ էլի։ Հիմա ոնց որ չեմ կարողամ գտնեմ, բայց այդ concurrency պահը ստեղ իրանք Rust-ի բլոգում այդ ամեն ինչը մանրամասն քննարկում են էլի։ Ստեղ սա ասեմ։ Այ ոնց որ թե սա է։ Հեսա։ Եթե ուզենաք կարդալ, կարող եք այս հղումով գնալ։ Ուրիշ հարցեր։ Հա։ Memory handling error handling-ի հետ կապված ամեն դեպքում՝ ի տարբերություն, ասեմ, ավելի շատ ընդունված է exception handling-ից, մենք
ստացման, որ գրում ենք կոդ, որ manual handle անենք, հա, pattern matching-ով, ինչ-որ monolithic data structure-ներով, եւ այդ դրա overhead-ը մեծ code base-երի վրա, ինչքան արինով, հետո ամեն դեպքում ես հասկանում, ստացման մենք պայմանական, հա, օրինակի համար ամեն function call-ից հետո պետք է ինչ-որ handle անենք, մենք իմանա unwrap անենք, կամ թե կստուգենք ինչ-որ element, այդ դրա overhead-ը ընդհանուր ծրագրի վրա։ Հա, մոտապես կան ինչ-որ մետրիկաներ կամ ինչքանով են ազդում, ինչքանով չեն ազդում։ Կարամ ասեմ, որ Rust-ը զրոական abstraction-երով է աշխատում, այսինքն ոչ մի բանը համարյա թե runtime-ի ժամանակ չի կատարվում, հա։ Ինչքան հնարավոր է շատ ինքը փորձում է այդ մեր գործողությունները մտցնի կոմպիլյացիայի մեջ։ Հենց կոմպիլյացիայի ժամանակ այդ ամեն ինչը փոխարինվելու է, էլի։ Այսինքն ասում եմ, ուզում հասկանալ, եթե user input-ից է կախված պայմանական, հա, որը compile time չեն կային, այլ պատկերացրեք, user input-ի ժամանակ եկավ ու ինչ-որ այնպես բան եկա, որ պիտի error տա։ Թեկուզ function-ը ասի չէ, չեղավ։ Ամեն դեպքում այդ կտորը ստուգման, նաև runtime-ը չէ կատարվում, դա optimized ինչ-որ code-ա, բայց runtime այդ checking-ը արվում է։ Հա, բարձր ու exception-ներն էլ իրաց հերթին ունեն overhead, չեմ ասում, բայց ուզում հասկանամ Rust-ի դեպքում կա՞վա կա ինչ-որ տեսքի, որ կարող է դա աշխատում։ Ես տեղյակ չեմ համենայն դեպս։ Ինչ-որ ուրիշ հարցեր կան։ Եթե չկան, ավարտենք։